Մեր ներքին գործերի նախարարությունը ակնհայտ երևում է, որ ինքը դրան պատրաստ չի։ Ահ, մարդը ճիշտ բան է ասում։ Մարզված, հանդերձված եւ այդտեղ մենակ զենքը չի կարևոր։ Առաջիկա մի քանի ամսվա ընթացքում ավելի խայտառակ փոփոխություններ են լինելու։ Ժամանակին, ասենք, Արցախի խորհրդարանը պարգևատրել է Ռոբերտ Քոչարյանին այդպիսի զենքով։ Հայաստանի Հանրապետության վարչապետը պիտի որոշի այսուհետ ինչ որ մեկին պարգևատրի, թե չպարգևատրի։ Ինչ ուզում ես սարքի, վերջում ստացվում է ԿՊՍՍ։ Ողջույն, եթերում Զորազրույցն է, ես Արմեն Աթալյանն եմ։ Ես Ավետիք Քերոբյանն եմ։ Անփոփոխ։ Ես Տիգրան Պետրոսյան։ Այո, այսօր մեր հյուրը Տիգրան է Պետրոսյան, քրեագետ, Փորձագետ, ոլորտի իսկապես լավագույն բառիս մասնագետներից, առանց չակերտների փորձագետ։ Որին գուցե այսքան չեք տեսել եթերներում, բայց այսօր առիթը կլինի, Բայց որպեսզի լսել ենք նաև, Այո։ էլի։ Այսօր Տիգրանի հետ անունով երևի իրար դիմենք, հա, որ ավելի տենց մտերմիկ լինի զրույցը։ Ուզում ենք խոսել զենքի մշակույթի, քաղաքացիական զենքի, լեգենդների, խնդիրների մասին, որովհետև Կարևորության եւ անհրաժեշտության նաև Հա, ինչ որ մասով։ Որովհետև կարծում ենք, որ զենքը այսօր մի բան է, որը բառացիորեն ցանկացածի տանը պետք է լինի, ինչպես սառնարանը, գազօջախը եւ նմանատիպ այլ բան։ Այդ իմ կարծիքն է։ Այդ ցանկացածն էլ կկենտրոնանանք, թե որ ցանկացածն է, էլի, որովհետև կարգավորումները, որ այսօր կան եւ ընդհանրապես պետք է լինեն, այնպես չի, որ ցանկացածը պետք է ունենա, քանի որ հասարակությունը Չէ, ադեկվատությունը, հա, այդ իհարկե, ամեն ինչը հասարակությունը պարզ է։ համասեռ չի, հա, կան հիվանդ, կան անկարող, կան այսպես շեղումներով մարդիկ, որոնց ձեռքին զենքը դառնում է հանցագործության բնականաբար։ գործիք կամ փորձանք։ Երևի ես կարող ենք սկսել պատճառներից մեկը, որը հանդիսացավ, հա, ինչու ենք մենք ուզում այս թեմայից խոսալ, այս վերջին փոփոխություններն էր զենքի մասին օրենքում, որով մասնավորապես առաջարկվում է այդ պարգևատրված զենքերի ինստիտուտը փոխել, ոնց հասկանում եմ, ուզում են հավաքեն, թե Չէ, այստեղ պատճառաբանությունը այսինքն ատրճանակները։ Հիմնավորումներից մեկը այն էր, որ մարդիկ ունեն մեկից ավել պարգևատրման զենք, հա, որը այսպես անհրաժեշտություն չի, այդ պարգևատրված զենքը քանակությունով չի լինում, հա, եւ մեկ էլ փոխել, թե ինչ հիմքով կարող են եւ ովքեր կարող են այդ զենքով պարգևատրել։ Օրինակ ես կարող եմ ասել, եւ Տիգրանը արդեն կարող է շարունակի, որ պաշտպանության նախարարը ժամանակին կարող էր որսորդական կամ հարթափող զենքով պարգևատրել բարձր մեծ հաջողություններ ունեցած զինվորականներին։ Ինքս եմ տեսել։ Բայց այսօր փոփոխություններ կան, ասենք օրինակ պաշտպանության նախարարին թույլատրվում միայն սպայական դաշույնով պարգևատրել եւ մնացածը արդեն կենտրոնում բան։ Տիգրան, դուք Ինչ մոտեցում այս հարցում երևի լավատեղյակ, ամենալավատեղյակ մարդն եք Հայաստանում, կուզեինք լսել ձեր կարծիքը այդ մասին։ Մեր խնդիրները այս ոլորտում սկսվեցին 2022 թվականից։ Լավ վատ, մինչև 22 թվականը Հայաստանում գործում էր զենքի մասին օրենք։ Անունը ինքնին լավն էր։ 22 թվականին օրենքի փոփոխություն արվեց եւ չգիտես ինչի զենքի մասին օրենքը դարձավ զենքի շրջանառությունը կարգավորման մասին օրենք։ Ես ի սկզբանե դեմ էի նման վերնագրով, նման ձևակերպմամբ օրենքի ընդունմանը, որովհետև չխոսելով, չքննարկելով մասնագետների հետ, մարդիկ կարողացան ինչ-ինչ մղումներից ելնելով երկրում այդպիսի օրենք անցկացնել, որը 22 թվականից մինչ օրս 1.5 տասնյակից ավել փոփոխություններ եկել։ Եվ կարծեմ դուք մասնակցել եք, չէ՞, այդ Չեմ մասնակցել քննարկման, որևէ քննարկման չեմ մասնակցել օրենքի ընդունման հետ կապված։ Ավելի շատ ես կարծում եի, որ այդ օրենքը ընդունվում է դիլետանտական եւ դեմագոգիկ մակարդակով։ Ընդունում եմ իհարկե, որ ազգային ժողովի պատգամավորները կարող են մասնագետ չլինել, Բայց մղումը լավն էր։ Օրինակ մենք էլ էինք պայքարում Ավետիքն Մղումը լավն էր, բայց տես ինչու է հարցը, ասենք տեսեք, Պատճառներից մեկը կներեք, որ ես որպես լրագրող պայքարում էի դրա համար, այն որ դու պետք է 5 տարի հարթափող զենք ունենաս, որպեսզի իրավունք ունենաս ակոսափող գնել, օրինակ այդ կետն Հիմա էր։ մենք ելնում ենք այդ փաստից, որ արդեն դա չկա, օրենքը ընդունվել է, առանց դրա ընդունվել է։ Ելնենք այն բանից, որ Սովետ Միության ժամանակվանից մինչև վերջերս ինքը ըստ էության վատ բան չէր։ Ինչի համար, որովհետև մարդը նախնական պատկերացում եւ կարծիք էր ունենում զենքի մասին, որ թեկուզ Տրամաբանություն կար, բայց իհարկե այդ տրամաբանությունը Այլ հնացած էր հարց է, նաև։ որ այդ 5 տարին պիտի ձգվեր այնքան, մինչև 5 տարի ժամկետը լրանար ու կարողանար թույլտվություն վերցնել, որ կարողանար արդեն ակոսապող զենք ձեռք բերել։ Այսօր դա հանվել է, բայց հանվել է արդեն ինքնին պրոբլեմատիկ ձևով է հանվել։ Ինչը ձեզ դուր չի գալիս։ Մի հատ գետնի վրա բացատրեք, էլի, որ միջին վիճակագրական քաղաքացին հասկանա, ասի, ահ, մարդը ճիշտ բան է ասում։ Տեսեք, հիմա այսօր ըստ էության ով ուզի կարող է զենքի քննություն հանձնել եւ Հայաստանի Հանրապետությունում ակոսապող զենք ձեռք բերել։ Սկսենք նրանից, որ ոստիկանությունը մշակել եւ շրջանառության մեջ է դրել այսպես կոչված հարցաշար։ 79 կետից բաղկացած հարցաշար, որով իբր թե քաղաքացին տեսական քննություն է հանձնում, դրա հիման վրա նոր գնում է գործնական քննություն։ Եվ դրա հիման վրա արդեն կարող է քաղաքացին զենք ձեռք բերել։ Այլ հիմա այս վիճակով, երբ դու նայում ես 79 հարցից որևէ մեկը, արդյոք նույն զենք ձեռք բերողին գիտելիք տալիս է թե չէ, վստահաբար կարող եմ ասել չէ։ Դե իհարկե ասենք զուբլիտի մակարդակի, իհարկե իմանալ թե քանի զենք կարելի է ունենալ հավաքածուում կամ տարեկան քանի հատ կարելի է ներկրել կամ վաճառել, դա անիմաստ գիտելիք է։ Դա կարգավորում է, որը որ, ասենք, երևի զենք ունեցողների որ հարցաշարը, որ հարցաշարից որ երրորդը ցանկացածը, որ կետը ուզում եք հարց տվեք, բացենք նայենք, երրորդ դասարանի երեխայի մակարդակի հարցեր են։ Այդ վիճակով պատերազմող երկրում չես կարող դու քննություն անցկացնել։ Դե որ ասում եմ, որ տեսական քննություն են արել եւ այլն եւ այլն, ըստ էության դրա իրենից ոչ մի բան չի ներկայացնում։ Դե տեսական քննությունը ես 29 վայրկյանում եմ հանձնել, դրանով չեմ հպարտանում իհարկե։ Ոչ մեկ այս մասին չի խոսում։ Ինքը ճիշտ չի արդեն, իսկ բան է արդեն ճիշտ չի։ Դա սա ոնց կներեք պիտի բառը տեղին ասենք, զոր գլխառատ արված ինչ որ մի։ Բայց մի հատ եկեք մի բան ֆիքսենք, էլի։ Երբ որ այս օրենքը փոխվել է, ես հասկացել եմ, որ այս երկրում, մեր երկրում սուվերեն օրենք գրել իմացող չկար։ Սուվերեն ինչ առումով նկատի ունեմ։ Մեզ մոտ ինչ օրենքներ ընդունվել է, կամ դա եղել է ինչ որ եվրո ասոցիացման տրամաբանության մեջ Եվրոպայից վերցրած կոպի արած ինչ որ օրենք, կամ սովետական հին օրենք, կամ ԵԱՏՄ օրենք։ Այսինքն մի բան, որ ասես, այ ինձ հայից պետքա բաժակով ջուր, եկեք գրենք բաժակով ջրի մասին օրենք, դա չի եղել։ Հիմա երբ որ այս օրենքը գրվել է, մեկ է պարզվել է, ասենք 6 ամիս ես հիշում եմ, նախարարությունը օրենք, որը ընդունվել էր, որ գրված էր պետք է լինի այս մարմին, նախարարություն չուներ այդ մարմինը։ Ու երբ որ գնում ասում էր տղեկ, ուր է այս մարմինը, ասում էին ախպեր չգիտենք։ Խի, որովհետև Ռուսաստանից չեն զանգի ասել, տակ, մի հատ այս մարմինը ստեղծեք, Եվրոպայից չեն զանգի ասել այս մարմինը ստեղծեք, այդ մարդը սովոր չի տենց։ Չէ, եկեք չհամաձայնվեմ ձեզ հետ, ամբողջովին չհամաձայնվեմ, ինչի համար Ասենք մեջը կետ կար, որ հրաձգարանների ինստրուկտորներին լիցենզավորող պետական մարմին պետք է լինի։ Ու այդ մարմինը չկար։ Դրան կանդրադառնանք։ Բերեք չշեղվենք իհարկե թեմայից նախնական բանով, բայց հրաձգարանները այս օրենքի մեջ ցնելու բան չէ։ Այո։ Ի սկզբանե, այսինքն ի սկզբանե, երբ դու ունես խնդրի առարկա, օբյեկտ, դու պիտի դրան ձգտես, ոչ թե բերես անունը դնես օրենք, դրա մեջ ինչ ուզես խցկես։ Դրա համար Հա։ Այսինքն ոչ մասնագետները դրեցին իրենց ցանկության, իրենց այսպես բիզնես պրոյեկտ, չգիտես ինչ նպատակներ եւ այլն եւ այլն, հա։ Ու օրենքը դարձրեցին ոչ թե օրենք, այլ իրենց ցանկությունների ինչ որ բազա։ Կարգավորումների համախումբ, որը Հրաձգարանները մեր երկրում պիտի կարգավորեր Հայաստանի Հանրապետության կառավարության որևէ որոշմամբ։ Դա չպիտի մտներ զենքի շրջանառություն կոչված օրենքի ոլորտ։ Դա լրիվ, դրա համար երբ մարդկանց զգուշացնում ենք, որ սա այդ ոլորտը չի, սա չպիտի այսպես արի, մարդիկ բան են անում եւ այլն։ Ընդ որում ես ինչքան հասկացա վերջի 2-3 տարում թերևս եզակի մարդն եմ, որ դեմ եմ եղել օրենք այս տեսքով ընդունելու։ Չէ, միայն Բոլոր առաջարկները ներկայացրել եմ, չէ, փաստացի այդպես մասնագիտորեն, հա, ու ասել եմ, որ օրենքը սկսենք հայոց լեզվից, մենք այսօր խոսում ենք մի քանի օր առաջ նշում ենք մայրենի լեզվի օր, օրենքը հայերեն չի, սկսենք դրանից։ Օրենքը մասնագիտորեն չի, օրենքը իրավաբանորեն չի, օրենքը օրենսդրական տեխնիկայի ոչ մի նորմին չի բռնում։ Լավ, եկեք թղթից ու գրածից մի պահ վերանանք, էլի։ Հայաստանում զենքի, քաղաքացիական զենքի խնդիրը գալիս է միշտ այս խնդրին, որ իմ մոտ այդ տպավորությունը, որ ոստիկան իրավապահները միշտ ուզում են մաքսիմալ վերահսկողություն ունենան ամեն ինչի նկատմամբ ու արգելեն մաքսիմալ ամեն ինչ, ինչ որ իրանց վաղը չէ մյուս օրը կարող է ինչ որ հարցերում խանգարի, քաղ հասարակության մի ստվար զանգվածի համար զենքը դա մի հատ քխ բան է, որ գալիս է իմ կարծիքով սովետից, որովհետև սովետը չէր ուզում, որ մարդկանց ձեռը զենք լինի, որովհետև զենքը ազատություն է։ Մարդկանց մի փոքր հատվածի համար էլ, որոնք մտածում են այսօր երկրի ապագայի մասին, ասում են՝ ի վերջո մարդկանց քաղաքացիների ձեռքը պետք է լինի զենք, սովորեն այդ մագազին դնել հանելը, որովհետև օրից մի օր մենք հանդիպելու ենք լուրջ խնդիրների քաղ պաշտպանության ոլորտում։ Այսինքն մի հատ իրավիճակ ունենք հիմա։ Դե պետք է նաև նայենք, տեսնենք մենք ինչ անվտանգային իրավիճակում ենք գտնվում եւ նաև դրանից էլ ելնենք։ Ինչ վատ բան կա, որ քաղաքացիների մի ստվար զանգված կարողանա շատ ավելի հեշտ ճանապարհով զենք գնել, քննություն այն ժամանակ ընդհանրապես չկար, գոնե մի փոքր հասկանա ոնց են այդ զենքը բռնում, լիցքավորում, այսպես այնպես։ Եվ անվտանգության կանոնները նաև զենքի տիրապետման եւ զենքի վարվեցողության, որովհետեւ գիտենք ինչ են տեղի ունենում։ Մեզ մոտ բուն խնդրից մենք շեղում ենք, միշտ բերում ենք ավելի նեղ անձնական ինչ-որ խնդիր։ Օրենքի կարգավորման ոլորտը դա չի։ Մենք անդադ շեշտեցինք սովետ, սովետ, սովետ։ Ի սկզբանե 22 թվականից առաջ քննադատվում էր հին զենքի մասին օրենքը, բազմակողմանի, բոլորի կողմից գովերգվում էր իբր նորը գալու է մի մեծ ոսկեզօծ եւ այլն մի հրաշք է լինելու, հա։ 2 տարի քննարկումներից հետո, չլսելով մասնագիտական որևէ կարծիք, ընդունվեց այն օրենքը ու պարզվեց, որ 2 տարվա փոփոխություններ, անընդհատ փոփոխություններից հետո այսօրվա օրենքը տառացիորեն կրկնում է 98 թվականի զենքի մասին օրենքը։ Այո։ Միակ մարդն է, որ սա ասում է։ Ասում է, ինչ ուզում ես սարքի, վերջում ստացվում է ԿՊՍՍ։ Թարգմանությամբ, նույն թարգմանությամբ, նույնիսկ այսպես ասեմ, ոչ թե նախադասություն, այլ պարբերությունների կրկնությամբ։ Նույն եկել ենք, հասել ենք 98 թվականի օրենքին, երբ ի սկզբանե զգուշացնում ենք, որ դուք սխալների շարան եք անում։ Այս առաջարկը այնպես չի, որ ես միայն այստեղ եմ ներկայացնում, ներկայացրել եմ նաև Պաշտպանության ներքին գործերի եւ ազգային անվտանգության հանձնաժողովին։ Իսկ լավ, կներեք, էլի, քննության հարցերին անդրադարձանք։ Էլ ինչը դուր չի գալիս։ Քննություն անողը ինքը պիտի պատրաստ լինի այդ քննությանը։ Մեր ներքին գործերի նախարարությունը ակնհայտ երևում է, որ ինքը դրան պատրաստ չի։ Ինքը այդ քննություն կազմակերպելու, հարցաշար կազմակերպելու համար ինքը մասնագետ չի։ Այդ հարցով չկա մասնագետ։ Որտեւ մասնագետը երբևէ իրեն թույլ չէր տա այդպիսի բառը կոպիտ որպեսի չեն չի, իմիջիայլոց այդպիսի հարցաշար կազմել։ Այսօր թող որևէ հրաձգարան չպարծենա, որ ինքը տեսական բանա գիտելիքներ է տալիս հենց այդ հարցաշարը։ Ցավոք սրտի, ես պիտի համաձայնվեմ Տիգրանի հետ, չնայած ինքս անձամբ հանձնել եմ այդ քննությունը, 10-ից էլ 10 եմ ստացել, դեռ գործնականից էլ լավ էլ կրակել եմ, լավ էլ գնահատական եմ ստացել, բայց պետք է ասեմ, իհարկե կարող կրկնենք, որ այդ տեսական հարցաշարը իրականում որևէ գիտելիք չի գիտելիքի չի ավելացնում, որևէ ձևով չի առնչվում։ Բացի դրանից, ասենք զենքի տիրապետման առանձնահատկություններին, անվտանգության կանոններին եւ մնացած ամեն ինչին շատ թռուցիկ են մոտենում։ Օրինակ, ասենք անվտանգության կանոնների մեջ միակ հարցը, որ կարող է անվտանգությանը վերաբերել, թե քաղաքացիական հրաձգարանը մոտակա բնակավայրից ինչ հեռավորության վրա կարող է գտնվել կամ ակոսափողով եւ կամ հարթափողով ինչ հեռավորության վրա կարելի է հրաձգություն իրականացնել։ Կամ ենթադրենք, ասենք, օրինակի ամենաշատը։ Լավ, ես միջին վիճակագրական քաղաքացու տեսանկյունից եմ ասում։ Ասում եմ, պարոններ, դուք շատ ճիշտ եք ասում, ես ունեմ իմ քաղաքացիական կարիքները։ Պատերազմից հետո, երբ որ ես վերադառնում եմ քաղաքացիական կյանք, ես հասկանում եմ, որ մենք մի երկիր ենք, որտեղ չկա մի հատ հրաձգարան բաց, մի հատ չկար 28 թվին, մեկ գոնե։ Ես հասկանում եմ, որ մենք մի հատ երկիր ենք, որտեղ ես մի զենք ձեռք բերելու, սովորելու համար մի ահռելի 5 տարի պետք է հարթափող, էս, այն, իսկ ես պատկերացրեք, չգիտեմ, Խոզնավարի բնակիչ եմ, 300 մետր հեռու թուրքի դիրքն է, իր դրոշը զմփցրած, գիշերը գալիս են, խմում են, մի երկու հատ է գռցնում են օդ, ու երեխես կինս անկյունում նստած, ես ասում եմ, բա այս պահին Ինձ ի՞նչ կպատասխանեք։ Ես թքած ունեմ դա ազգային ժողովն ա որոշում, ոստիկանությունը ունի այդ ռեսուրսը թե չունի։ Ես ինչի պետք է, ես ուզում եմ օրինական զենք ունենամ, պայմաններ ունենամ։ Ապահովեք ինձ դրանցով։ Ես ինչ պիտի անեմ, բա ուրիշ։ Այն զենքը, ինչը թույլատրում է այս օրենքով, դուք դրանով շատ չնչին հարց եք կարողանալ, նույնիսկ անգամ դա չեք կարող։ Այսօրվա մեր կյանքը այդպեսին չի, որ այս օրենքով դուք կարողանաս անձնական քո սահմանային որևէ բնակավայրի հարց լուծել։ Այստեղ Արմեն, ես քեզ կուզեմ Խնդիրը բերեք այսպես անենք, էլի, որ պիտի կարողանանք տարբերակել այն ինչ որ պետության սուրբ պարտականությունն է, պետությունը պիտի կարողանա անել։ Այն ինչ որ պետության սահմանապահ ուժերից հետո եղածն է, այսինքն քաղաքացիականն է, աշխարհազորն է եւ այլն, այս օրենքը ավելի շատ այսօրվա կյանքի պայմաններում այդ խնդիրը չի լուծում։ Այ եթե ճիշտ կկազմակերպվեր նույն պաշտպանության, ենթադրենք նախարարության կողմից բնակչության համատարած ուսուցումը, պատրաստությունը եւ այդ նույն հրաձգարաններում եւ սիստեմատիկ, թե չէ, ասենք այսօր նայում ես, ասենք պաշտպանության նախարարությունը դնում է իր կայքում, ասենք մի ինչ որ շարքային, չգիտեմ, կամ քաղաքացի այսինչ անում, մի 20 տարեկան աղջնակ անցավ, հրաշալիորեն անցավ 6 ամսյա կուրսը եւ այլն, ախր դա պաշտպանության նախարարության կայքում դնելու նյութ է։ Բայց փոխարեն պաշտպանության նախարարության չինովնիկները լավ չեն աշխատում։ Ես Վալոդս, որը ապրում է Սյունիքի սահմանամերձ գյուղում, ես ունեմ իմ բնազդները, ես ունեմ իմ պահանջները, ես ունեմ կարիք, գոնե այն մտածում եմ մկան, կներեք, շերի մասին եւ ջրաղացի մասին։ Հիմա ասում եմ, գոնե ես ունենամ մի բան, որ այսքան չափով ինձ ապահով զգամ նահանջելուց, կներեք, փախնելուց, իմ ընտանիքը դուրս հանելուց։ Հա, բայց Արմեն, այստեղ է զենքի մասին օրենք կամ զենքի շրջանառության մասին օրենքը, այս դրա հետ կապ չունի։ Պատերազմից հետո սրվեց։ Սրվեց իհարկե, սրվեց։ Մեր մոտ խանութ զենք չկար։ Մեր մոտ Երևանում սրվեց։ Չէ, համաձայն չեմ։ Բայց այնտեղ այդ սահմանամերձ բնակավայրեր, իհարկե Հայաստանը ամբողջապես է դառել սահմանամերձ, բայց սահմանամերձ բնակավայրերի անմիջական պաշտպանության խնդիրը պիտի լուծվեր տարածքային պաշտպանության ուժերի ձևավորմամբ, որոնք պետք է արդեն մարզված, հանդերձված, եւ այդտեղ մենակ զենքը չի կարեւոր։ Անհատական պաշտպանության միջոցներն էլ են կարեւոր, մարզվածություններն էլ են կարեւոր, համաժամանակեցումը գործողությունների, ներդաշնակեցվածությունը, իրենց պարտականությունների, հրամանատարության շղթայի իմացությունները, դա շատ կարեւոր։ Բայց իհարկե սուր կանգնած է, տանս ես ինչ ունեմ, որ երեխեքիս պաշտպանեմ, բայց դա միայն զենքի շրջանառության մասին օրենքով չի կարգավորում։ Ավելին, այս զենքի շրջանառության մասին օրենքը դրան նույնիսկ խանգարում է, որովհետև պարտադիրը դարձավ կամավոր։ Հիմա կամավոր է զենք ունենալը, հա, պարտադիր չի։ Բայց եթե դու ասում ես կամավոր, դու դա թողնում ես, ասենք, գյուղի բնակչության 100-ից 5-ի վրա։ Բայց այդ 100-ից 5-ն էլ եթե կարիք ունի մարզվելու, արդեն նրանց հարցերն էլ պիտի լուծենք, իհարկե։ Բայց այստեղ ստացվում է այնպես, որ մենք ունենք իրարից անջատ, այսպես պաշտպանության մասին օրենք, հա, զենքի շրջանառության կարգավորման մասին օրենք, տարածքային պաշտպանության ուժերի մասով պաշտպանության մասին օրենքում շատ կծկտուն ինչ որ կարգավորումներ կան, աշխարհազորը տեղափոխվեց տեղային պաշտպանության ուժերի, ունենք համակարգային խնդիր այստեղ ավելի շատ։ Աջապ սանդալ։ Աջապ սանդալ։ Եվ այստեղ մենակ մի հրաձգարանի կամ մի քանի հրաձգարանի կամ խանութի կամ մի տեսակի զենքի տիրապետումը մյուսով փոխարինելու հարցով այստեղ ոչ մի հարց չի լուծվում։ Մեզ մոտ այն իրավիճակը չի, որ կարողանանք այս օրենքով լուծել երկրի պաշտպանողության հարցը։ Ի վերջո, գործող օրենքով զենքը բաժանում է երեք տեսակի. քաղաքացիական, ծառայողական եւ մարտական։ Մարտականը Հայաստանի Հանրապետության բնակչությանը տրվում է միայն, եթե տրվում է միայն պատերազմական իրավիճակներում, ծառայողական ուժային կառույցների սպառազինության մեջ տրամաբանորեն մտնում, քաղաքացիական զենքով դու ինչ հետ պիտի պաշտպանես։ Նույն ձեր նշած, ասենք, Հայաստանի որևէ սահմանամերձ, այսօր լավ ասեց, որ բոլորս ենք արդեն սահմանամերձ դարձել, այդ բանով ինչ պիտի դու կարողանաս այդ հարցը լուծել։ Ավելին, ոչ միայն ոչ միայն քաղաքացիական զենքով, այլ նաև քաղաքացիական զինամթերքով, հա, պետք է իմանանք, որ մարտական, օրինակ, զինամթերք ունենալը արդեն մենք պիտի կարողանանք այո դրանից դուրս գալ։ Սիրողական հրաձգության ֆրանսիական զենքի, հնդկական զենքի եւ այլն։ Գիտեք, անգամ մարդիկ շատ վատ է ծանոթված մեր հասարակությունը, անգամ չգիտեն, որ դրանք այս օրենքով կարգավորման ենթակա էլ չեն։ Հա, իհարկե։ Ես նայեք, ես չեմ ասում է իմ տեսանկյունը։ Ես ձեզ ասում եմ, թե հողի վրա մարդկանց անհանգստությունը որն է։ Այսինքն նորմալ է, որ մարդը նման խնդիր է տեսնում ու խնդրի լուծումը տեսնում է գոնե այստեղ։ Այսինքն ինքը տեսնում է, որ օրինակ սահմանամերձ գյուղում պետք է լիներ աշխարհազոր, չէ՞, գյուղապետերին են, որ ասում են դուք պետք է ունենաք աշխարհազորի հրամանատար, գյուղապետի տեղակալ, օրենքի կարգավորման հարց չի։ Չէ, նկատի ունեմ գյուղացին հելնում է, տեսնում է իր համայնքում սահմանամերձ ոչինչ չի արվում այդ մակարդակում։ Ինքը հասկանում է, որ ամեն մեկը իր հետույք, իր գլուխ։ Չէ, այդպես չի կա, պետության մեջ չի կարող դա այդպես լինի։ Պարզապես ամեն մեկը իր ինտելեկտի կամ իր իմացության սահմաններում սկսի զինվել եւ զենք գործադրել։ Չէ, նկատի ունեմ իրավիճակը, որտեղ դու հանգում ես այս պայմաններին։ Այսինքն ոչ թե չի կարող այդպես լինել, այդպես է։ Դու ունես մի իրավիճակ, որ ամեն մեկը հիմա իր խնդրին է, դու հասկանում ես, որ ֆորս մաժորային իրավիճակում դու մնալու ես։ Այ մենք հիմա այս օրենքի այս բանով համարյա թե ասել ենք այդ վիճակին, որ արդեն ճիշտ չի։ Ի սկզբանե ճիշտ չի։ Եվ ինչի համար, որտեվ մենք ունեցել ենք վերջին 30 տարվա մեջ ունեցել ենք դեպքեր, սկսած ասենք հետ գնանք Կայարանի իրադարձությունների ժամանակվանից կամ Նուբարաշենի դեպքերից։ Կհիշեք այդ դեպքերը։ Իհարկե, ես հիշում եմ։ Ասենք զենքի ամեն մեկի խելքին ինչ բառ ասենք էլ է, բրդի պիտի զենք անի կիրառի, մտածելով որ ինքը ճիշտ է անում։ Չէ, բայց եկեք մի հատ ուրիշ հարցին էլ գնանք, որ այսօր հանցագործ աշխարհը խնդիր չունի ապօրինի զենք։ Այսօր հենց հիմա ազգային ժողովում այսօր երեկ քննարկում էր, ասենք քրեական ենթամշակույթ ունեցող, ասենք անձանց եւ այլն։ Դու փաստորեն մի ձեռքով ըստ էության պայքարում ես քրեական ենթամշակույթի դեմ, մյուսով հնարավորություն ես տալիս զինվել։ Չէ, բայց այդ քրեական աշխարհը, հանցավոր աշխարհը խնդիր չունի ապօրինի զենք ձեռք բերելու համար։ Ես Բա պետության սուրբ պարտականությունն է նաև այդ ենթամշակույթի դեմ նաև ուժային միջոցներով պայքարել։ Նայեք, եթե այսօր տելեգրամյան ալիքներով վաճառում են զենք, Ինչ զենք։ Մարտական զենք, որը ջնջած է համարը։ Եվ դու կարող ես գնել ինչ ուզում ես անել 500 դոլարով տելեգրամյան ալիքներ կամ ոնց որ դեղն են վաճառում, հա, այսօր քաղաքում այդպես վաճառում են Դե նշանակում մեր ուժային կառույցները այնքան են այսօր թերացել, մեղմ ասենք թերացել, որ այդպիսի բանը կարող է դնել բաց քննարկում, բաց վաճառքի։ Դե ուժային կառույցն էլ ասում է, գիտեք, պատերազմ ա եղել, լիքը զենք ա կորել ու ահռելի քանակությամբ զենք գտնվում է։ Միանգամ ես մի գնահատական լսեցի 15000 միավոր մարտական հրազեն իբր թե կորել է 20 թվականին։ Ես այս մասին խոսել եմ դեռ 22 թվականին տարբեր հեռուստաալիքներով, որ դրա դեմ պիտի կարողանալ ժամանակին կարողանային բան անել, մտածել եւ նաեւ դա հաշվարկել։ Այսինքն ես չեմ կարծում էլի, որ ինչ որ մեկը իր խանութի գնաց սայգայով գնալու է մարդ խփի։ Մարդ խփելու է բանակից ցրած, համարը ջնջած։ Չես կարող ասել։ Օրինական զենք, օրինական զենքով երևի հանցագործություն կատարում է երևի 100-ից մեկը։ 100-ից մեկն է էլի, հարևանը հարևանի խմած կենցաղային հարցերը, բա ձեռի տակ ընկած աֆեկտի տակ կամ այսպես, բայց պետք է նաև հասկանանք մի բան, հա, իրականում կա այսպես մասշտաբային ապօրինի զենքի խնդիր, բայց կա նաև բնական ցանկությունը իմ ու քո նմանների, ես ինքս էլ ազատազենի, օրինակ, որը այսօր քաղաքացիական զենքի մշակույթի տարածման օջախներից մեկն է, աջակից անդամ եմ, ժամանակ առ ժամանակ գնում եմ հրաձգարան, այդտեղ կրակում եմ, մարզվում եմ, ձեռքս, ուսս, աչքս ոնց որ մարտական վիճակում կամ մարզված վիճակում պահելու համար, բայց դա էլի պետք է կրկնեմ, ես օրինակ Տիգրանի հետ համաձայն եմ, դա չի լուծում պաշտպանության և անվտանգության խնդիրը։ Իհարկե մենք հասկանում ենք, որ ասենք այսօր այն ինչ ռազմավարություն, այսպես համապարփակ պաշտպանության և անվտանգության համակարգ կառուցելու, ներդնելու, դա զարգացնելու ենթադրում է, որ բնակչությունը պետք է լինի իր մեծ մասով, կարող մասով և պատրաստված և մարզված և հանդերձված նաև զենքով, անհատական պաշտպանության միջոցներով, կապով և մնացած ամեն ինչով, չոր սննդով, չոր սննդով և մնացած ամեն ինչով, բայց զենքի շրջանառության մասին օրենքը այսօրվա կարծր, բայց նաև հնացած վիճակով ոչ մի այդ դրա ոչ մի հարցը չի լուծում։ Ավելին, ստեղծում է թյուր տպավորություն, որ ինչ որ մի հարց լուծել է, հա, բայց ունենք այսօր կիսատ կարգավորումների գործ ունենք կիսատ կարգավորումների հետ, գործ ունենք այն բանի հետ, որ մարդկանց մոտ թյուր տպավորություն է ստեղծում հանգստության։ Մի հրաձգարան սարքեցին, այն մյուս սարքեցին, այն երրորդը սարքեցին, բայց մշակույթը որպես այդպիսին ինքը իրականում չի զարգանում։ Նայեք, մյուս կողմից ես նայում եմ օրինակներին աշխարհում, հա, օրինակ մի քանի ամիս առաջ լուր էի կարդում, որ Ֆինլանդիան, որտեղ հարյուրավոր հրաձգարաններ կա ու զենքի մշակույթը բավականին զարգացած է, պետությունը որոշել է 300-ից ավելի հրաձգարան կառուցել Ֆինլանդիայում, որպեսզի քաղաքացիները հնարավորություն ունենան ավելի շատ մարզվելու, որովհետև Ռուսաստանի հետ ագրեսիայի ֆոնին մեծացել է հետաքրքրությունը հրազենի նկատմամբ, այն Ֆինլանդիայում, որտեղ կա բանակ, ռազմարդյունաբերություն, պետությունը տեղը տեղին ամեն ինչ անում է, մարդիկ մեկը ուզում են գնեն իրենց դիպուկահար զենքը սա, պետությունն էլ ասում է, օքեյ, եղբայր, ես էլ քեզ ենթակառուցվածքը տամ, որ դու այդ քո դիպուկահար զենքով գնաս մարզվես, ինձ լավ է, որ դու գնաս մարզվես, որովհետև այսօր վաղը կարող է Ռուսաստանի չղկլը գցի, սահմանը պորտի մտնի, ինչ իմանաս։ Այսօր մեր պետությունը ինչ է անում, 25 օրյա վարժական հավաքներ է տանում մարդկանց, 3 փամփուշտ տալիս կրակելու, ասենք զորավարժարանի հրաձգարանում եւ տանում դիրքեր պահելու։ Հա, բայց ես համաձայն եմ, որ պիտի Ֆինլանդիայի նման Այսինքն իմ ձգտումը լինել Ֆինլանդիայի նման, այդ մոդել բերել, նորմալ է։ Ավելի լավ օրինակ բերեմ քեզ։ Շվեյցարիան, որտեղ ամենազինված բնակչությունն է Շվեյցարիայում, բայց զինված են ոչ թե քաղաքացիական զենքով, քաղաքացիական զենք իրենք ստանում են, ասենք, արդեն պայեստազոր զորացրվելուց հետո։ Մինչ այդ տանը ունեն իրենց մարտական զենքը։ 55-ից հետո գնում են մարտականը փոխում են, ստանում են քաղաքացիականը, որ տանը լինի այդ քո ասած վերջի պայմանը։ Իսրայելի օրինակը կարելի է վերցնել, Իսրայելի օրինակը, որը արձակուրդ գալիս է իր իրեն կցված լիցքավորված զենքով։ Հա, մեր տեղիքն է, չէ՞, պատմած, նստում ես մետրո։ Դուք հիմա մեր հասարակությունը արդյոք հոգեբանորեն եւ բարոյապես պատրաստ է դրան։ Ես հիշում Պատերազմի մեջ կներեք, այս վիճակում լինելով մենք կարողացանք այդպիսի հոգեբանություն մեր բնակչության մեջ զարգացնել։ Ես հիշում եմ 90-ականներին, երբ որ ինչ որ մեկը ճակատից գալիս էր տուն, ասենք 3 օրով արձակվել էր, գալիս էր տուն, զենքը ուսին գցած, ինձ որպես այն ժամանակ, ասենք 17-18 տարեկան տղա, դա նորմալ էր թվում, որովհետև պետությունը գտնվում էր այսպես պատերազմական վիճակում, ինչքան էլ որ ասենք մեզ Երևանից հեռու էր մարտական գործողությունները, բայց այդքան էլ հեռու չէր, Երասխը ուրա շատ հեռու չի էլի, կամ Գեղարքունիքը, կամ Տավուշը, կամ Արցախը, այս մի փոքր պետություն ենք, բայց ինձ թվում էր նորմալ։ Թվում էր նորմալ եւ նույնիսկ իմ մոտ ցանկություն այն ժամանակ առաջացավ գնալ ռազմական գործարանում, ռազմական կոնստրուկտորական բյուրոյում աշխատելու։ Անգամ այդ ժամանակ զենքը չէր բերվում, նաև էդ էլ պիտի ասենք, զենքը չէր բերվում սահմանից, ճակատային գծից որևէ թեկուզ կիլոմետր հետ, որտեղ այդ զենք այնտեղ կարիքը կար։ Շատ ավելի անհրաժեշտ էր։ Իհարկե դա բացառություն էր, որ ասում զենքով տեսնում եմ մարդկանց, իրենց անձնականը չէին ուզում թողնել։ Ես ինչ եմ Ֆինլանդիայի օրինակ բերում։ Ես ասում եմ, որ որպես քաղաքացի ես տեսնում եմ իմ երկրում խնդիր եւ հասկանում եմ, որ օրինակ այս տարբերակով այդ խնդիրը ինձ համար ու իմ ուժի ներածին չափով կարելի է լուծել։ Օրինակ ես ուզում եմ իմ սկիլերը, իմ հմտությունները պահպանվեն, հասկանում եմ, որ ինձ պետությունը չի տալու այդ հնարավորությունը, ասում եմ, լավ, գոնե ես ինքս ինչ որ բան անեմ, հələ պետությունը պետք է ուրախ լինի։ Եթե դու պետությանը ներկայացնում ես, ես իհարկե պետության անունից չեմ խոսում, բայց եթե դու ներկայացնում ես կոնկրետ առաջարկներ եւ հիմնավոր առաջարկներ, դե իսկապես պիտի նստել, քննարկել եւ ընդունել։ Բայց ընդունել ինչ որ դիլետանտական մակարդակով ընդունել օրենք, անցկացնել դա փորձագիտական կոչված հանրությունով, ավելի ճիշտ սիրողական մակարդակով, որոնք որ հարթափողն ու ողորկափողի մեջ տարբերություն են դնում։ Այո, հարթափողը ողորկափողից չեն տարբերում։ Ու հանդես են գալիս որպես ոլորտի իդեոլոգներ եւ փորձագետներ։ Նորից ասեմ, ասենք ազգային ժողովի պատգամավորը չի կարող իհարկե իմանալ, բայց նրա օգնական, փորձագետ եւ այլն մյուսները, որոնք ընդգրկված են տարբեր հանձնաժողովներ, պիտի հիմնավոր կարծիք կարողանային տալ, դեմ լինեին, բայց ոչ թե իրենք այն շիլը շփոթ անեին, որ այս ու պատկերացրեք առաջիկա մի քանի ամսվա ընթացքում ավելի խայտառակ փոփոխություններ են լինելու։ Ինչ տիպի։ Բոլոր։ Դե ես լսել եմ օրինակ, որ փողի երկարության վրա սահմանափակում են ուզում դնեն։ Դե հիմա տեսեք։ Այո, կա այդպիսի ընդունվել մի այսպես խայտառակ ասենք բան ասեմ, հենց այս ընդունված օրենքի, չգիտեմ ինչի, որ այսօր աջ ու ձախ բոլորը խոսում են այս զենքի շրջանառություն կոչվող օրենքից, հա, ոչ մեկ չի ասում, որ օրենքը երբ ընդունվեց 22 թվականին, մի քանի ամիս հետո տեղի ունեցած հերթական փոփոխությունների ընթացքում, ասենք ինչ էին սահմանել, եզրույթների ինչ որ քանակ։ Սա բաժակ է, սա ջուր է, սա միկրոֆոն է, սա սեղան է, սա աթոռ է եւ այլն եւ այլն։ Ամիսներ հետո հանկարծ որոշեցին, որ այդ եզրույթները իրենք ճիշտ չեն արել եւ սկսեցին եզրույթները, նույն եզրույթները փոխել։ Հասկացա՞ք, դա խայտառակություն է։ Չի կարող օրենք այդպես լինել, այսինքն դու Հայաստանի Հանրապետությունում ընդունում ես օրենք, սահմանում ես եզրույթներ, տեսեք, սա միակ մարդն է, որ ասում եմ։ Եվ ամիսներ հետո որոշում ես, որ նոր օրենք ընդունես, այդ նույն եզրույթների բանը, եզրութաբանությունը փոխես։ Այս իմիջիայլոց եզակի դեպք չի, մենք բոլոր ոլորտներում է իրական։ Բոլոր ոլորտներում իրականում այդպես է, բայց պիտի հասկանանք մի բան, որ մենք ընդհանրապես ժամանակ չունենք կիսատ պռատ օրենքներ ընդունելու կամ կիսատ պռատ Ես այստեղ չեմ ասում, որ ասենք ենթադրենք նույն ծառայական զենքի, ասենք սահմանափակ սահմանաչափը ջոլային 300 ջոլն էր հին օրենքով, հիմա դարձրել են 800, 800-ի մեջ այսօր ըստ էության նույն Կալաշնիկով ինքնաձիգը կարող ես հանգիստ մտցնել։ Ուրիշ բան ասեմ, օրինակի համար, բոլորը շատ լավ գիտեք, ասենք նռնականետ, որը համարվում է հրազենի տեսակ։ Նա իր ջոլային բանով մտնում է 800-ի մեջ։ Հիմա պատկերացրեք, ասենք, այ այսպեսի խայտառակ վիճակ, այսինքն մարդիկ գրում են բաներ, միայն սիրողական, որ իրենց մոտ եղած կամ ժամանակին ինչ-ինչ ճանապարհով իրենց ձեռքի տակ հայտնված զենքը իբր թե օրինական դաշտ, բայց ավելի մոտ խայտառակություն են բան։ Նայեք, մյուս մի ուրիշ բանն էլ ասեմ, կներեք, ասենք, եթե նախկինում մինչև այսպես ասած պայմանական որ կա 45 դրամաչափներ համարվում մինչև քաղաքացիական զենք, 45-ը մոտարապես 11 ու քանի միլիմետր 0.45 ջույմի մասին է խոսքը, հա, այդպես։ Նայեն ամերիկյան 12.7-ն է, չէ՞։ 12.7-ն է, որը ակնհայտ երևում է ինչ որ մարդիկ ունեցել են զենք, իրենց զենքը օրինական դաշտ բերելու համար օրենք են բանալի։ Նայեք, բայց մյուս կողմից հիմա ես էլ ձեզ կարող եմ ասել, որ ի վերջո մեր նման երկրի համար հատկապես այդ հեռահար դիպուկահարությունը զարգացնելը շատ ֆանտաստիկ բան է, թող զարգանա, այսինքն հա վերահսկված։ Նույն օրենքով նշված է, որ բնակավայրերից պիտի հեռու կրակվի 3 կիլոմետրից ոչ մոտ։ Հա, Հայաստանում խնդիր է։ Հողերը վաճառված։ Հիմա ձեր Նոր Սյունիքի սահմանամերձ գյուղի անուն տվեցիք, դուք պատկերացրեք, այսինքն դու պիտի գնաս մի սահմանից մի 3 կիլոմետր հետո, որ 10 կիլոմետր հեռու, այո, այսինքն դու ընդունում ես մի բան, որը ի սկզբանե արդեն իսկ պրոբլեմ է։ Հա, խնդիր է այնտեղ, իսկապես խնդիր է։ Բայց դրա համար պիտի նստել այդ ամեն ինչը քննարկել, ժամանակին կարողանալ, որ բան չի։ Հիմա նորից եմ ասում, ասենք նույն հրաձգարանների մեջ այնպիսի բաներ կան, ծիծաղաշարժ կարելի է այսպես ասել։ Ասենք նույն պարգևատրական զենքը, մի խայտառակություն այդ պարգևատրական զենք կոչված, նա հիմա ներքին գործերի նախարարությունը բերել է իբր նոր ստանդարտներ, հա, որով սահմանում է, որ 90-ական թվականներին ով որ պարգևատրվել է զենքով, կապ չունի ինչ զենքով եւ ինչքան է պարգևատրվել, պիտի հանձնի ներքին գործերի նախարարությանը, ներքին գործերի նախարարությունը բոլորը կհավաքի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետը պիտի որոշի այսուհետ ինչ որ մեկին պարգևատրի, թե չպարգևատրի։ Բոլոր մինչեւ հիմա հանձնել։ Այո, բոլոր պարգևատրական զենքերի մասին։ Ես որ պաշտպանության նախարարությունում աշխատում եի։ Մասամբ կներես, էլի, Ավո ջան, հաշվի առնելով, որ ժողովուրդը բավականին զզված է այն բան որոշակի խավից, որը ոնց էր, չէ, ժամանակին, եթե հա, եթե դեպուտատ ես, պետք է ախրանիկ ունենաս, մի հատ, հա, քարտուղարուհի ունենաս, մի հատ հետևից ջիպ ունենաս, բան, մի հատ ես զենք կողոտ խփած պետք ունես, քո երեխեն էլ, քո աղբերն էլ, քո հորողբոր քենու աղջկա բաջանաղն է։ Մարդիկ զզվել են դրանից, այս լուրը կարող է լավ ընդունեն, ասեն, հա, էլի, հավաքեք, էս, չգիտեմ, ոնց եք վերաբերվում դրան։ Էլի, տես, ես կուզեմ այստեղ քեզ մի փոքր լրացում անել։ Այս ամեն ինչը գալիս է նրանից, որ մենք լավ չենք պատկերացնում կարգավորման առարկան։ Օրինակ, պահանորդը, պահանորդական դա մասնագիտական ծառայությունները, որոնց թույլատրվում, ասենք, ունենալ զենք, ասենք պահպանվող օբյեկտը պաշտպանելու կամ պահպանելու համար, բայց արդյոք այդ պահնորդը տիրապետում է այդ իր զենքը չկորցնելու հմտություններին, կարող է տան ձեռից խլեն, կամ նույն մարդիկ, որոնք որ ժամանակին պարգևատրվել են, արդյոք իրենք կամ հաշվառվել են այդ զենքերը կամ այդ պարգևատրված։ Ես վստահ եմ, որ նույնիսկ այդ պարգևատրված զենքը, ասենք այդ թույլտվությունները ժամանակին թղթով լրացվում էր, կարող է Տիգրանը մի քիչ ավելի լավ գիտի, բայց այդ թղթերը արդյոք բոլորը հաշվառված են, արդյոք տիրապետում են այդ պարգևատրված զենքի ծավալներին։ Կամ ռեալ շարունակեմ միտքը, վերջին սարսափելի իրադարձությունները մեր Արցախ կորցնելը, հարյուրավոր մարդիկ պարգևատրվել էին, այնտեղի բնակչության նաև առելի քանակ պարգևատրվել էին զենքով։ Արդյոք այդ զենքը այս հայաթափման ընթացքում իրենց երբևէ պետք եղավ։ Կարողացան արդյոք օգտագործել։ Իհարկե ոչ։ Տեսնեք ոնց է, այս նոր դուք ասում եք եւ իհարկե ոչ։ Այս հարցերը երբ դու չես դնում գլոբալ քննարկում եւ վերլուծում, անալիզը երբ դու չունես, ասենք հիմա ծիծաղելով կարող եմ ասել, տարիներ առաջ, շատ տարիներ առաջ համալսարանի մոտ մի ավտոբուս էր կանգնում, այնտեղ մի կաշվի գործ կար, գործ էր անում այդտեղ, կաշվե իրեր էր պատրաստում եւ այլն։ Հայաստանի Հանրապետության որևէ պաշտոնական տոնից առաջ այդ ավտոբուսի տակ գիշերը հայտնաբերում էր 2-3 ատրճանակ, որոնք պարգևատրվում էին, ասենք ենթադրենք մայիս 28-ի համար, սեպտեմբեր 21-ի համար, բանակի տոնի համար եւ այլն։ Ընդ որում մեջը անպայման պիտի լիներ 3 փամփուշտ, որտեղ գնդակապար Քոչադարյանի կրակման համար 3 փամփուշտը պարտադիր է։ Պարունակում 3 փամփուշտ հայտնաբերվում են այսպիսի բաներ։ Էսա մեր ռեալ մեր իսկ այսօր էս որ բերվել է ներքին գործերի նախարարության կողմից, եթե այդ ատրճանակների հարցը։ Այո, հա, արդեն այդ քիչ առաջ ես նշեցի, չէ, որ այդ քննակարգ կոչվածը, որ իրենք արել, նույն մակարդակի բան։ Ի դեպ, ստեղ նաև կա կարծիք հակադիր, հա, որ այն ինչին ես եմ ասում, որ իրականում այս օրենքում կատարվող փոփոխությունները շատ հանգիստ քաղաքական մանիպուլյացիաների ու քաղաքական պրոցեսների համար էլ կարան օգտագործվեն, այսինքն, օրինակ, եթե հավաքում ես ու վարչապետն է, ասենք, որոշում ում տա, չգիտեմ, ՔՊ-ի անձանց կտա, նախկին հանրապետականի ԲՀԿ-ի անձանց չի տա, կամ ինչ-որ մեկը իրանց ուզածը կանի, իր երեխան կստանա հետ իր ատրճանակը։ Իմիջիայլոց ժամանակին, կարծեմ 2-3 տարի առաջ այդ բանը արվեց, որ պատգամավորները կարողացան ատրճանակներ Այսօր հանձնաժողովի փոխնախագահը Խաչատրյան Արմենը մամուլին տվել էր հարցազրույց, որ ես բան եմ անում, որ իմ զենքը հանձնեմ եւ գնամ օրինական զենք գնեմ արդեն, հա։ Իսկ դա օրինական չի իր մոտ։ Չէ, դե նա պարգևատրված է, ինքը պիտի հանձնի եւ ասենք թույլ են տալիս։ Այդ Իոնիսյանն էր կարծեմ, որ ասել էր ես խախտում եմ, արե ես հայտնում եմ տան հետ խախտմանս համար։ Պարգևատրված զենքի հետ կապված հետաքրքիր բան պատմեմ, ՊՆ-ում աշխատած ժամանակ անձամբ առնչվել եմ Սերժ Սարգսյանին եւ Ռոբերտ Քոչարյանին պարգևատրված զենքերի հետ, որոնք այսօր իրականում երևի իրենք նույնիսկ չգիտեն, որ իրանք այդ զենքին տիրապետում են, բայց այդ զենքերից ոչ մեկը քաղաքացիականի տակ չէր ընկնում։ Այդտեղ կար ինքնաձիգ, ավտոմատ կրակող, հա, բայց ժամանակին, ասենք, Արցախի խորհրդարանը պարգևատրել է Ռոբերտ Քոչարյանին այդպիսի զենքով, բայց համոզված եմ, որ այսօր մեր ոստիկանությունը կամ ներքին գործերի նախարարությունը նույնիսկ չի էլ տիրապետում այդ գիտելիքին կամ տեղեկատվությանը։ Ասենց ուզում, իհարկե այն ահռելի քանակը որ կար, նախկին կառուցվածքային այդ բուրգի պայմաններում Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, հիմա որ դառել է ներքին գործերի նախարարություն, 2-3 ռեալ 3 ծառայություն զենքի հաշվառումը իդեալական անում են, այսինքն այն ինչ որ հասանելի էր իրենց թույլտվության ծառայությունը, ինֆորմացիոն կենտրոնը եւ Հայաստանի Հանրապետության բանա ոստիկանության փորձաքրեագիտական երեքն էլ իսկապես կարողանում էին լավ ան։ Այսօրվա վիճակով մեկը տրվել է քննչական կոմիտեին, նրանք էլ անվանափոխվել, ձևափոխվել են, այսպես ասած, որտեղ մտնում ես մասնագետ չկա։ Հիմա այդ համակարգում մասնագետ չի էլ ձևավորվում։ Այսինքն այն զենքը, որ գալիս է խանութ, մինչև խանութ գալը պետք է կրակվի, այդ այսպես է, հիմա զենքի շրջանառությունը շատ հետաքրքիր բան է, վերաբերում Հայաստան ներկրվող, Հայաստանում արտադրվող եւ Հայաստանից արտահանվող զենքին։ Դու ինչ ուզում ես արա, եթե օրինական դաշտում ես աշխատում, դրանք պիտի, խոսքը ակոսափող զենքերի մասին է, դրանք անցնեն այդ բոլոր երեք ծառայություններով էլ անցնեն։ Այսինքն Հայաստանից զենք ես արտահանում, պիտի Հայաստանում այդ գոնե երեք այդ ծառայություններում իրենք չհաշված, ասենք, պետեկամուտների կոմիտե, չհաշված ազգային անվտանգություն, եւ այսինքն հստակ եղել է այդ մեխանիզմը եւ աշխատել է այդ մեխանիզմը։ Այսօր էլ ես հույս ունեմ, որ էլի կկարողանան աշխատացնել։ Այնպես չի, որ ասենք բարձի թողի վիճակ է եղել։ Այսինքն ես վերջերս էլ մի առիթ եղավ խոսեցի, Աստված մի արասե, ասենք Հայաստանի Հանրապետության որևէ տեղ զենքի կիրառման որևէ հանցագործություն, իսկ զենքի կիրառման դեպքերը դուք շատ լավ գիտեք, որ առաջին հերթին եւ հասարակական հնչեղություն են ունենում։ Այո, վերջերս շատացել են բավականին, դրա մասին խոսում են, բայց դրա մասին խոսում են նաև քաղաքական մանիպուլյացիայով, այս ով ինչպես ուզում է խոսի, ես դրա անցավորությունը աճել է, բայց մասնագիտական հարցերը, երբ մենք քննարկում ենք, մասնագիտական հարցերը զերծ մնանք քաղաքական գնահատականներից։ Չէ, բայց էլի ֆիքսենք, որ ինքը իշխանությունը ու ընդդիմությունը ֆիքսում է, որ չէ, որ օրինական զենքով հանցագործությունները շատ քիչ են, ազնիվ է, դա ամբողջ աշխարհում է այդպես։ Բայց մեզ մոտ այն մարդիկ, ովքեր ջատագով էին ու նշում են, որ 22 թվականից առաջ, ասենք, ենթադրենք 17-ից 22 թվականին եղել է օրինական զենքի կիրառման շատ քիչ, չնչին քանակ դեպք, զենքի այս օրենքի ընդունումից հետո անգամներով ավելացել օրինական զենքով հանցագործությունների քանակը, կենցաղայինից սկսած մինչև դիտարկյալ։ Բայց ինչի հետ է դա կապված։ Ես կապը չեմ տեսնում։ Տես, այս կա, Արմեն, սա կարող է իհարկե վիճակագրական Ստեղ կարա հոգեբանական խնդիր լինի, ստեղ վիճակագրական է, որ մարդիկ, չգիտեմ։ Պատկերացու, ասենք փողոցով քշվում է երկու մեքենա, հավանականությունը, որ ավտովթար տեղի կունենա, շատ փոքր է, բայց երբ որ նույն փողոց, նույն ընդ որում, տես հասարակությունն էլ ենք այսպես համարյա ստատիկ համարում, հա, քանակը, նույն փողոցով քշվում է 200 մեքենա, հավանականությունը բարձրանում է։ Սա այստեղ ավելի շատ ես կարծում եմ, որ կա վիճակագրական էլեմենտ էս հանցագործությունների քանակի ավելացման կամ ոչ միայն հանցագործություն չասենք, հանցագործություն, սպանություն, որտեվ լինում է նաև, որ ինքնապաշտպանության նպատակով է կիրառվում զենքը եւ դա թույլատրվող կիրառում է զենքի, հա, բայց կա նաև կա վիճակագրականը, բայց պետք է նաև հասկանալ։ Բայց կներես, վիճակագրության համաձայն, օրինակ ես այս վերջին երևի մի 5-6 դեպք եմ հիշում, երբ որ այ նվիրված կամ ոչ նվիրված, չգիտեմ, ատրճանակով այ հանցագործություններ են տեղի ունեցել։ Այսինքն էլի գալիս է այդ արտոնություններ ունեցող խավի թեման, որ դու ինձ հետևից ազնանշան տվեցիր, ես դուրս եկա, քեզ հայհոյեցի, դու ինձ հայհոյեցի, ես բաղդաչոկից հանեցի ինձ նվիրված զենքը եւ կրակեցի։ Դե պարտադիր չի դա նվիրված լինի։ Չնվիրված։ Ձեռք են բերել, օրինական ձեռք են։ Բայց այս օրենքով ատրճանակի թեմա չկա, ես չեմ կարող գնալ խանութից գնել ատրճանակ, այդ ֆիքսենք, որտեւ այս օրենքի հակադիր կողմն էլ անենց միֆեր էր տարածում, որ կներեք, լրատվամիջոցները ունենալով անգրագիտություն, ֆիքսում են, բա զենքը ազատ մարդը կկարողանա փողոցում պտտվել ու դուրս են գալի հարցախոզությունի, այ դուք համաձայն եք, որ մարդը ազատ փողոցում զենքով պտտվի։ Ոչ, ես համաձայն չեմ։ Ախպեր, տենց բան օրենքում չի եղել, ինչ ազատ չի։ Եկեք այստեղ մի նկատառում ես ասեմ արդեն մասնագիտական բանով, հա։ Այ ինչ խոսք, մեր լրատվամիջոցների մեջ շատ քիչ են շագրի եւ իմացող մարդիկ, հա, ու նրանք երբևէ իրենց էլ թույլ չեն տվել ցավոք սրտի մոտենալ մասնագետներին եւ լսել մասնագիտական կարծիքներ։ Ցավոք սրտի։ Բոլորին չասենք, բոլորը, չէ, ինչի համար եմ ասում, որտեղ մեծ մասամբ գեղեցկուհիներ են մեր լրագրողները, իրենց համար դա հետաքրքիր ճղճղան թեմաներ են եւ այլն, իրենք էլ ճտպտում են այդ թեմաներով, շատ հետաքրքիր է զենք եւ այլն եւ այլն, դիակ ենթադրենք, բայց մեջ պիտի բան լինի։ Դրա համար իրենք շատ հաճախ հարցեր են տալիս, չպատկերացնելով այդ հարցի խորությունը։ Ասենք, հա, երևաց ինչ որ բան է ասում եւ այլն, բայց բովանդակությունը չկա։ Զենքի ազատականացում, ինչ բան են անում, ախպեր, զենքի ազատականացում, ասում ինչ է նշանակում զենքի ազատականացում։ Էդ էլ էլի, ասենք, ատրճանակ ասում է, կգարը պիստոլետ ամեն մեկի ջեբ, ասում ինչ պիստոլետ, արա, դու օրենքից տեղյակ ես, ինչ պիստոլետ։ Դե հիմա ուրիշ շարունակենք, այսօր ասենք պիտի ունենաս առնվազն մայոր զինվորական կոչում կամ դրան հավասարացված դասային աստիճան եւ առնվազն 20 տարվա զինվորական ծառայության ստաժը։ Հիմա մեզ մոտ գաղտնիք չի վերջին տարիներին, եկել ռեալ նայենք, որ ասեմ մի քանի տարվա աշխատողը ոչ թե մայոր, այլ գնդապետ ու գեներալ է դառնում։ Հա, կան այդպիսիներ։ Ռեալ, եկեք նայենք։ Կամ որ միանգամից են, ասենք, արդարադատության գեներալ դառնում։ Դուրս է գալիս գնդապետ ու դրա համար շատ հաճախ ամաչում են, ասես որ գնդապետ ես կամ չգիտեմ ինչ է 20 տարվա ստաժ ունես, որտեղ պարզում է որ եւ այդ նայում ես թե ինչ մեդալներ ու շքանշաններ, հա, բոլոր արդեն դա ծիծաղելի է դարձ։ Եկեք ոնց որ եզրափակենք, փորձենք բան անենք էլ, ինչ որ եզրակացության գանք։ Ըստ էության զենքը վատ բան չի։ Քաղաքացիական զենքը դա վատ բան չի։ Ընդհանրապես զենքը վտանգի մասին չի։ Հա, ինքը պատասխանատվություն է, բայց այսօր մեքենայով դու կարող ես ավելի ահավոր բաներ անես, այսօր փողոցում մենք տարեկան 400 զոհ ունենք ավտովթարներից։ Ի դեպ մեքենան երկրորդ անգամ պրավա հանողը պսիխոնարկո չի հանձնում, զենք հանողը հանձնում է։ Այստեղ կներեք պիտի ընդմիջեմ։ Եթե առաջ խիստ էր եւ իսկապես վերցնում էին համապատասխան, ասենք, անալիզներ էին վերցնում, այսօր գիտեք ինչ է արվում։ Ախր դրա վրա էլ պիտի կարողանաս խոսել, պիտի, եթե հարց ես բարձրացնում եւ այլն, հատկապես մարզերում, Երևանում մի քիչ ավելի խիստ է եւ հսկողությունը շատ է, վերցնում են, ասենք, տեղեկանք, ասում է, ստուգման պահին իր, ասենք, արյան կամ մեզի մեջ բանա թմրամիջոցների հետքեր չեն հայտնաբերում։ Կամ ես նույնիսկ ստուգման պահին, եթե նույնիսկ, ասենք, ինքը մշտական դիսպանսերներում հաշվառման կանգնած չի, թուղթ են տալիս, միանգամից տեղեկանք տալիս են։ Դու հասկացաք սա ինչի կարող է բերել։ Հասկացա։ Դու այս հետևանքը կամ այսօր խոսում, հա, եկեք ֆիքսենք հետևյալը. զենքը պետք է ճիշտ կարգավորվի զենքի ոլորտը, ոչ դիլետանտական, սիրողական մակարդակի, բայց զենքը վատ բան չի։ Զենքը ինքը հրաշալի բան է, բայց այսօր ես գործի, այսպես ասեմ, բերեմ եւ մնա ծառայության, ինչ ասեմ, մասնագիտության բերումով ես վերջին քանի տարին բնականաբար ուսումնասիրել եմ անգամ բոլոր լրատվամիջոցներում եղած հոդվածները։ Բոլոր խոսում են զենքի մշակույթ, զենքի մշակույթ եւ այլն եւ այլն, զենքի այս օրենքով նման բան չկա։ Սա խայտառակություն է, ասեմ ձեզ։ Ով որ կասի զենքի մշակույթ, որը կարգավորում է այս օրենքով, բացեի բաց կարող եմ ասել, Հայաստանի Հանրապետության որևէ բնակիչ մայրից մինչև աշոցք չի կարող ինձ հետ նստել եւ այս օրենքի մեջ ցույց տալ մի բան, որով զենքի մշակույթ Հայաստանի Հանրապետության կարգավորվում զարգանա սրա շնորհիվ։ Ու սրա շնորհիվ։ Դրա համար ասենք ես նույնիսկ ասենք մարդկանց օրինակներ կարող եմ բերել անուն ազգանով, ասում էր, որ իբր թե նախկին օրենքով չէր լինում, բայց այս օրենքով այսուհետև կարողանալու ենք հարթափող զենքի նույնացում անել։ Այն մյուսն էլ ասում էր տրավմատիկ զենքը նույնացման չի ենթարկվում, հա։ Հարցազրույց են տալիս այս կարգի մարդիկ, որ տրավմատիկ զենքը այսուհետև մենք կարողանալու ենք այս զենքի շնորհիվ, այս օրենքի շնորհիվ, ինչ են ասում, նույնականացում։ Հասկանում եք ինչ, այսինքն լսել են մի բան, ու խելացի կամ գրագետ երևալու նման համար սկսում են ելույթներ ունենալ։ Հա, մարդկանց ասենք, որ հարթափողի բանը նույնականացնել ձև չկա։ Անհնար է։ Օրենքը լինի, չլինի, հնարավոր։ Չէ, խոսքը դրա մասին չէ, ամեն ինչ հնարավոր է, օրինակ ժամանակին ասենք։ Չէ, շատ դժվար է։ Բայց անհնար չի։ Հա։ Բայց դե օրենքը դրա հետ կապ չունի։ Բնականաբար, ինչի մասին է խոսքը։ Բայց ես էլ ամփոփելով իմ կողմից կասեմ, որ առասպելներն ու լեգենդները շատ են, գիտելիքը կենտրոնացված շատ քիչ։ Փորձագետները կան, բայց այդ փորձագետներին հարցնող չկա։ Այն մարդիկ, ովքեր որ այսօր օրենքները ընդունում են, ինչպես հին անեկդոտում կա, ասում էր, եթե սիրում եք երշիկ եւ ենթարկում եք օրենքներին, ավելի լավ է չիմանաք ինչպես է ստեղծում եւ մեկը եւ մյուսը, բայց այսօր ավելի լավ է իմանանք, թե ինչպես է ստեղծվում, ասենք, օրենքները, որովհետեւ դրանք կարգավորում են բոլորիս կյանքը։ Բայց փաստը մնում է փաստ, որ այսօր փորձագիտական կարծիք, որպես այդպիսին օրենքների կազմման շրջանում չի միանշանակ չի հավաքվում, չի ձևավորվում այդ, նույնիսկ չի ձևավորվում այդ փորձագիտական համայնքը, որին կարող են դիմել անընդհատ, հա, կարող են դիմել անհրաժեշտության պարագայում։ Ինչից չի ձևավորվում, որովհետև առաջարկը պետք է գա նաև պահանջարկից։ Եթե պահանջարկը չկա, առաջարկն էլ չի ձևավորվում։ Ես շարունակեմ, եթե մեր ժամանակը ներում է, ուրեմն ոչ թե նստում են փորձագետների մակարդակով քննարկում են գնում եւ շահագրգիռ, բնականաբար, ասենք օրենքի հեղինակ կարող է նախագծի հեղինակ լինի ինչ որ մեկը, պատգամավորներից ինչ որ մեկը ուզի այսպիսի օրենք, բայց լսել մասնագիտական կարծիք, դնել դա մասնագիտական քննարկման եւ ցավալի է, բայց այսօր ասում եմ, Պաշտպանության, ազգային անվտանգության եւ ներքին գործերի այդ հանձնաժողովում չկա գեթ մեկ մասնագետ, մեկ փորձագետ, որ այս հարցը կարողանար քննարկել։ Այս վիճակում է դրա համար հետևանքը սա է, ու 25 թվականի եւ օրենքը անընդհատ պիտի փոխվի։ Մի բան էլ հիմա տեսեք, բանը, խոսքը նույն պարգևատրական զենքի մասին է։ Գործող օրենքը կարգավորում է զենքի շրջանառության 21 տեսակ, 21 ոլորտ։ Նվիրատվություն, ժառանգում եւ այլն պարգևատրում։ Դրա մեջ նույն պարգևատրում չկա։ Այսինքն առանձին հոդված կա, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը իրավունք ունի պարգևատրել Հայաստանի կամ օտարերկրյա քաղաքացիներին, բայց թվարկում որպես այսինքն շրջանառության ձև ինքը ներառված չի։ Բա դա այսպեսի օրենք են ընդունում։ Այսքանով ավարտենք, շատ շնորհակալ ենք Տիգրան ջան, այս բովանդակալից զրույցի համար։ Շատ բաներ հասկացանք մենք էլ, բավականին լուրջ թեմա է, կարծում եմ էլի անդրադառնանք առնելու։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջողություն։